Ինչ եք կարծում, Գագիկ Ծառուկյանին ինչի համար են ձերբակալել։ Սա տեղը բռնած ձերբակալել են այդ մարդուն։ Նիկոլին պետք է ձերբակալեն, Նիկոլին։ Ինչու են Ես չեմ խառնվում էլ։ Բիզնեսմենը բիզնեսով զբաղվեն, քաղաքականությունը ինչ գործ ունի։ Ես տղա գործերը կապված չունեմ, բամը չեմ վրա խոսել։ Ինչի կարևոր երկիրը ժողովուրդը լավ ապրելն է, ասի կարևոր է։ Այդ որ նստել է, երկիրը դեր կդառնա, ժողովուրդը դեր կդառնա, ադի կսեն։ Ծառուկյանը մեկում այդ գործ չունի, հեչ մեկում հետ։ Այս փոփոխություններին ես ծանոթ չեմ ընդհանրապես։ Ես նոր եմ եկել դրսից, առաջ ստեղ էի բնակվում։ Այսքան կարող եմ ասել։ Բայց որևէ կարծիք չունեք այդ հարցի շուրջ։ Ես չեմ ճանաչում իրեն։ Տղաս զանգում է ԱՄՆ-ից, հարցնում է, ասում է ոնց է այդտեղ, ասում եմ խառն է։ Իմ պատասխանը դա է։ Ինչ եք կարծում, ինչու են Գագիկ Ծառուկյանին ձերբակալել։ Ես ինձ ընդհանրապես քաղաքական հարցերը չեն հետաքրքրում, չեմ ուզում միջամուխ լինեմ էլի նման հարցերի։ Կներեք, որ սենց եմ պատասխանում։ Գաղափար չունեմ։ Թե են ձերբակալում, թե են բաց թողում։ Ես չգիտեմ։ Քննչականների գործն է դա։ Այ ես ճիշտն ասած չկամ քաղաքականության մեջ աստիճան։ Դժվարանում եմ ասեմ։ Պատճառը քաղաքական կլինի էլի, պարզ չի։ Քաղաքական դրդապատճառ։ Իհարկե։ Բայց այդ հրաշալի մարդ է, նրան կարելի է բանտարկել։ Իսկական ժողովրդի ծառա է, ազգի ծառա մարդ է։ Նման մարդկանց խնայել է պետք, պահել, փայփայել է պետք։ Պետք է իմանաս, ասենք, ով ում բարեկամն է, ով ում կողմից է, ոնց որ ասած։ Ասում եմ, очень рискованно։ Անդուլ պրոցես է, բայց դրան գալու էր այդ մի օրը։ Բայց քաղաքական ինչ որ կոմպոնենտ տեսնում եք այս ամենի մեջ, քաղաքական հետապնդում։ Ախ, այնքան հանելուկ պետություն է, գլուխ չես հանում, չգիտես։